Այսօր ես անելու եմ հնարավորինս ամեն ինչ, որպեսզի մեր ձայնը լսելի դարձնեմ օտար մարդկանց եւ ինչու՞ չէ նաեւ ամբողջ աշխարհին։ Փակցնելու եմ պաստառներ Լոս Անջելեսի տարբեր փողոցներում, տարածելու եմ ինֆորմացիա, հավաքելու ենք տարբեր իրեր, որպեսզի ուղարկենք առաջնագիծ, իսկ վիդեոյի վերջում միանալու եմ հավաքին, որպեսզի մեր ձայնը լսելի դարձնենք միջազգային լրատվամիջոցներին։ Բարև բոլորին, ձեր հետ Կրկին ես եմ Կարքոմեդին, հարգելի բաժանորդներ, ինձ թվում է բոլորս շատ լավ տեղեկացված ենք, որ Արցախում ներկապային ընթանում է պատերազմ։ Բոլորս պետք է ներկապային դառնանք, մի բռունցք միախմբվենք եւ մեր ազգին հանենք այս դրության միջից։ Ես դինելով հայ եւ բնակվելով Լոս Անջելեսում ուղակի չէի կարող չանրադառնալ տվյալ թեմային, ցանկանում եմ իմ փոքրիկ լուման ուղակի դնեմ այս ամեն ինչի մեջ, ցանկանում եմ ուղակի մի փոքր իմ ազգին ներկապային օգտակար լինել։ Ճիշտ է, ներկապային ես բնակվում եմ Լոս Անջելես քաղաքում, բայց դա ոչ մի քայլ հետ չի պահում, որպեսզի կանգնեմ իմ հայրենիքի կողքին այս դժվարին պահին։ Ուզում եմ ասել, որ ԱՄՆ-ում շատ օտար մարդիկ ընդհանրապես տեղեկացված չեն, թե ինչ է կատարում Հայաստանում, նույնիսկ շատերը չգիտեն, որ նման պետություն գոյություն ունի։ Օտարներին որոշել եմ ներկայիս դրության մասին տեղեկացնել տվյալ ձևով։ Ուրեմն մոտավորապես 1000 թղթի վրա տպելու եմ, թե ինչ է կատարվում Հայաստանում անգլերենով, կպցնորեմ Լոս Անջելես քաղաքի տարբեր վայրերում եւ ասեմ, որ բացի օտարներին տեղեկացնելուց ես թղթի վրա հորդորելու եմ, որ նրանք իրենց ներդրումը անեն, թղթի վրա գրելու եմ կայք, որտեղ որ նրանք կարողանան ինչ-որ գումարի չափով օգնել Հայաստանին։ Ներկապան ես գտնում եմ խանութի առջև եւ հիմա պատրաստվում եմ մտնել եւ տպել այդ տեքստը, որպեսզի գնամ եւ հնարավորինս շատ տեղեր փակցնեմ այդ թղթերը։ Ամեն ինչ անելու եմ, որ իմ ձայնը, մեր ամբողջ հայերի ձայնը լսելի դարձնեմ օտարներին, որպեսզի բոլորը իմանան, թե ներկապային ինչ է կատարվում Արցախում, Հայաստանում եւ փորձեն իրենք էլ ինչ-որ չափով օգնել Հայաստանին։ Դե ինչ, եկեք մտնենք այս խանութի եւ միանգամից տպենք այդ թղթերը։ Գնացինք։ Ասենք, որպեսզի տպի այս պրինտերը ու միանգամից դուրս գանք ու սկսենք մեր այսօրվա աշխատանքը։ Երևի արդեն մոտավորապես 200 հատ արեց։ Այս նոր դուրս եկան խանութից, ուղիղ 500 հատ տպել եմ, եթե սա վերջանա, երևի կգնամ ու էլի կտպեմ։ Եկեք արդեն մեր առաջին թուղթը կպցնենք պատի վրա, ցանկանամ թարգմանել, որպեսզի հնարավորինս բոլորի պարզինի, թե այսօրվա մեր նպատակը որն է եւ ինչ ենք ուզում մենք այս ամենով ասել օտարազգյա մարդկանց։ Ամեն ինչ սկսվեց տարիներ առաջ, երբ Թուրքիերը սպանելով 1.5 միլիոն հայ կատարեցին ցեղասպանություն։ Չնայած Թուրքիան չի համաձայնում, որ ցեղասպանություն է եղել, Թուրքիայի նախագահը խոստում էր տվել, որ նա իր պապերի գործը կշարունակի, այսինքն հայերի ցեղասպանությունը։ Սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը հարձակում սկսեց Արցախի դեմ Թուրքիերի օգնությամբ։ Մեր եղբայրները եւ քույրերն առանց հանգստի պայքարում են առաջնագծերում եւ զոհաբերում իրենց կյանքերը Հայաստանի ազատության համար։ Անմեղ բնակիչները, երեխաները եւ կանայք տալիս են իրենց կյանքերը։ Դուք պետք է օգնեք, որպեսզի վերջ տանք այս ամենին։ Դուք պետք է վերջ տաք ձեր լռությանը։ Մենք հայերս օգնել ենք ձեզ բոլոր հարցերում, ինչպիսին Սիրիայի ցեղասպանությունն է, ռասիզմը եւ այլն, բայց մեր կողքին ոչ ոք չի կանգնում, երբ մենք ունենք դրա կարիքը։ Խնդրում ենք աջակցել մեզ եւ տարածել մեր պատմությունը, եթե չեք ուզում կրկնվի հայոց ցեղասպանությունը։ Խոսեք, տարածեք ճշմարտությունը, փրկեք անմեղ մարդկանց կյանքերը։ Հարգելիներս, արդեն մոտավոր 100 հատ կպցրեցինք այդ թղթերից, ներկապային գտնվում ենք հայկական եկեղեցում։ Այսօր այստեղ հայկական եկեղեցու բակում հավաքում են զինվորների համար առաջին առանձնության համար պարագաներ։ Այժմ եկել եմ այստեղ, որպեսզի ձեզ ցույց տամ, թե ինչպես է ընթանում այդ գործընթացը Ամերիկայում, նենց որ եկեք շարժվենք դեպի այն կողմ եւ տեսնենք, թե ինչ վիճակա այստեղ գնացին։ Ելի եթե որտեն ինչպես տեսնում եք, նույնիսկ Ամերիկայում օգնություն են հավաքում, որպեսզի ուղարկեն դեպի սահման մեր զինվորներին, շատ բուրը ընթանում է այս ամեն ինչը։ Օրինակ 3 ուրիշ տեղ էին հավաքում, այսօր եկեղեցու դիմացն են հավաքում։ Օկրից մինչև տարեց մարդիկ աշխատում են եւ օգնում են միմյանց։ Բոլորի նպատակը ընդհանրը մեկն է՝ օգնել Հայաստանին եւ հայ զինվորին։ Մենք ելենք հիմա եկել, որպեսզի ինչով կարողանանք օգնել այստեղի մարդկանց, այնպես որ հիմա կանջատենք տեսախցիկը, մի փոքր մեր օգնությունը կցուցաբերենք ես ու իմ օպերատորը։ Այնուհետեւ այս գործից հետո ժամը 4:30 հավաք կա, ինչպես միշտ ասեմ, որ ամեն օր Ամերիկայում կատարվում է տարբեր հավաքներ, բոլոր հայերը հավաքվում են եւ մեր ձայնը ենք փորձում տեղ հասցնել օտար ազգի մարդկանց։ Ուրեմն այնտեղ օգնեցինք երեսուքերի հարցում, հատուկ անջատեց ինչ տեսախցիկը, որպեսի չխանգարի այս վիդեոն մեզ, որպեսի նրանց օգնենք։ Իսկ այժմ կգնանք եւ կշարունակենք թղթերը կպցնել Լոս Անջելեսի տարբեր վայրերում։ Ցանկանում եմ այս դրոշը կպցնել ավտոյի վերևից։ Ահա եւ վերջ, շարժվում ենք, գնացինք։
Հենցն որ մտանք տուն, ասեմ որ ահա որ հոգնացենք, բայց դա մեզ չի կանգնեցնում, եկեն ենք ուղղակի մի փոքր հանգստանանք, սնվենք, ու ասեմ որ մեր տանը միշտ sense միացած է լուր, ու բացի մեզանից այդ ամբողջ հայությունը ահա որ լարված վիճակում ա ներկա պահին, ում տուն մտնես միայն լուրերն ա միացած, 10 րոպեն էլ որ տանն ենք անցկացնելու, ուզում ենք հնարավորինս տեղեկացված լինենք թե ինչ ա կատարվում Հայաստանում։ Այժմ մի փոքր կհանգստանանք, դուրս կգանք ու կշարունակենք մեր թղթերը փակցնել Լոս Անջելեսի փողոցներում, այնուհետև 4:30 պետք է գնանք Հոլիվուդ եւ հաստակցենք հերթական հայկական հավաքին, ինչպես որ այսօր ամեն օր տեղի առնում հավաքներ հայր այսօրին մի բռունց դարձած, ուզում են ամեն ինչ անեն, որպեսզի իրենց ձայնը լսելի դարձնեն ամբողջ աշխարհին, գրանք եւ շարունակենք մեր թղթերը փակցնել, ահա այսպես է անցնում Ամերիկայում այսօրերին, ինչպես որ Հայաստանում այստեղ էլ հայությունը բռունց է դարձել եւ ուզում է ամեն ինչ անի, որ Հայաստանին եւ հայ զինվորին ինչ որ չափով կարողանա օգնել։ Ժամը ուղիղ 4-ն է, տանից դուրս են գալիս, ուղիղ կես ժամ ունենք մինչ հավաքը սկսվելուն։ Մի փոքր ուշ կվերջացնենք ճիշտ է, բայց մենքստեղ դեռ շատ կարևոր բաներ ունենք անելու, դեռ այսքան պետքա կպցնենք։ Այնպես որ հնարավորինս արագ տանից դուրս են գալի եւ ամենաաշկի ընկնող տեղերում սրանք փորձում ենք փակցնել։ Գնացինք։ Շենքում շատ օտար մարդիկ կան ու վստահ եմ որ կտեսնեն, ինձ թվում է որ կկարդան։ Գնացինք, շարունակում ենք։ Ճիշտ է, ահա որ օգնած եմ, բայց այս գործի համար ինչքան է օգնած լինեմ, մեկը անելու եմ։ Եվս մեկ թուղթ կպցրեցինք, ուրեմն մի բան եմ ուզում ասեմ ձեզ ժողովուրդ, այսօր իրականում իմ ծնունդն է, բայց դե պարզ է, այսօրին ծնունդ նշել չկա, ինչքան կարողանում ենք օգնում ենք, կարի գնանք այնտեղ կպցրենք։ Գնամ տարբեր քաղաքներ, տարբեր թաղամասներ եւ կկպցնեմ այս թղթերից տարբեր տեղեր, մենակ ես քաղաքով չենք սահմանափակվի, այնպես որ սա շարունակականն է լինելու հարգելիներս, եթե ցանկանում եք որ շարունակեմ այս գործը, անպայման արձագանքեք մեկնաբանությունների բաժնում։ Քանի որ թղթերը շատ այլ հաթաթույս չեմ տա, ցենց արագ նայեք։ Արգելիներ Սարավոցյան 8-ին սկսեցինք այս ամեն ինչ փակցնել, ներկապային արդեն 4:30-ը, հավաքը արդեն համարյա սկսվում է։ Երևի մի կես ժամ էլ կկպցնենք ու արդեն կշարժվենք դեպի հավաք։ Դե մարդիկ շատ են ստեղով անցնում, հաստատ կնկատեն։ Արգելներս, ինչպես հիշում եք, վիդեոյի սկզբում ասացի, որ այսօր ժամը 4:30 Հոլիվուդում կա հայերի հավաք։ Ուրեմն հավաքը տեղի ա ունենում հայտի CNN հեռուստաընկերության դիմաց, բացատրեմ թե CNN-ը ինչ ա։ Ուրեմն դա շատ հայտնի, ահա որ մեծ համաշխարային հեռուստաընկերությունն ա, հայերը դիտման որոշել են անել CNN հեռուստաընկերության դիմաց, որպեսզի CNN-ին ասեն, որ մենք կանք ու մենք ենք ճիշտը։ Ինչպես նստում եք, փողոցները ամբողջովին փակ են, նույնիսկ հայերը կանգնել են հենց փողոցի վրա, իրենց մեքենաները կանգնեցել են փողոցի վրա, կարող եք նայել։ Եթե չեք հիշում Հոլիվուդը որն է, Աստղերի փողոցի մոտերքն է, հենց վերևի փողոցը Աստղերի փողոցն է, բայց դա կարևոր չի, եկեք հիմա գնանք տեսնենք թե ինչ ա կատարվում այնտեղ։ Ժողովուրդ ամբողջ Հոլիվուդը փակ այն CNN հեռուստաընկերության դիմաց, որպեսզի մեր ձայնը հասցնենք այն CNN հեռուստաընկերությանը, քանի որ շատ լուրեր են տարածվել, որ կռիվը սկսել է Հայաստանը, բայց տենց բան չկա, մենք եկել ենք ստեղ ապացուցենք, որ Ադրբեջանն է կատարել առաջին գործողությունները եւ իրենց կողմից կռվում են շատ ու շատ տերորիստներ։ Խնդրեմ, լստեղ նայեք։ Ինչպես տեսնում եք, արդեն շատ միջազգային լրատվամիջոցներից եկել են այստեղ, ABC լրատվամիջոցն է այստեղ, ինչպես տեսնում եք, եւ ելի ու ելի շատ լրատվամիջոցներ, ինչպիսիք են BBC-ն, ժողովուրդ, դա շատ լավ է, որ մեր ձայնը տեղ հասավ, եւ արդեն վստահ եմ, որ շատ ու շատ միջազգային լրատվամիջոցներ այս հավաքից հետո արդեն կփաստեն, թե ով է ճիշտը, իսկ ով սխալը։ Արգելներս, ահա այսպիսին են Ամերիկայի հայերը, իրենց ձայնը ամեն գնով հասցնում են համաշխարհային լրատվական ընկերություններին, հուսով եմ, որ այս ամենը կհասնի իր նպատակին ու այսքան հավաքները իզուր չլինում, դրանում ես ուղղակի վստահ եմ, որ տենց էլ լինի։
լինելու է, քանի որ մենք ժողովուրդ ճիշտ ենք եղել միշտ։ Հետագա նորությունները իմանալու համար անպայման սեղմեք կարմիր նշանի վրա։ Մեկնաբանությունների բաժնում դրեք # հաղթելու են, քանի որ հենց այդպես է լինելու է, հարգելի բաժանորդներ։ Հիշեք, որ մենք միշտ հաղթող ենք եղել ու լինելու ենք հաղթող։ Լավ մնացեք, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով։ Ցտեսություն։